Շնորհակալություն, պարոն Թաթոյան, ես ուզում եմ ձեզ կրկին հիշեցնել երեք նախկին օմբուդսմենների ճակատագիրը։ Բոլոր երեքն էլ ի սկզբանե հրճակվեցին իշխանության մարդ, թե Տիտիկին Ալավերդյանը, թե Արմեն Հարությունյանը, թե Կարեն Անդրեասյանը, բոլոր երեքն էլ այդ պաշտոնին հրաժեշտ տվեցին տարբեր պատճառներով։ Տիկին Ալավերդյանի պատմությունը ձեզ հայտնի է, երկրորդը հրճակվեց անհաջող կադր, Կարեն Անդրեասյանը չնայած հայտարարեց, որ ինքը որևէ պարագայում հրաժարական չի ներկայացնի, եւ իրեն հայտնի է պատճառները, թե ինչու է իր դեմ նման դավադրություններ, հյուսվում այդուհանդերձ ներկայացրեց հրաժարական։ Ձեզ ներկայացրել է հանրապետական կուսակցությունը։ Դուք արդարադատության փոխնախարարն եք եւ ուզեք, թե չուզեք, հանրային ընկալման մեջ դուք իշխանության, այսպես ասեմ, վատբար չեմ ուզում օգտագործել, իշխանության ներկայացրած թեկրածուն եք։ Ինչի եմ ես հարցը տալու հիմա ես ձեզ։ Դուք ինչով եք վստահ, որ ձեր աշխատանքով դուք կարողանալու եք հանրության ապացուցել, որ դուք իշխանության դերածոն չեք։ Ինչի համար եմ ես ասում, որովհետև 1-2 տարի հետո չի բացառվում, որ մենք այստեղ, այս դահլիճում կրկին այս խնդրին անդրադառնանք, եթե հանկարծ պարզվի, որ դուք ձեր վրա դրած ինչ-ինչ սահմաններ կամ անհրաժեշտ ճակերտներից կամ այսպես սահմաններից դուրս եք եկել։ Տիկին Զորաբյան, ես ինքս նշել եմ մի քանի անգամ, որ աշխատել եմ այդ հաստատությունում, դիտակցում եմ բոլոր բարդությունները, պատկերացնում եմ բոլոր խնդիրները, դրա համար ներկայացրել եմ այնպիսի սկզբունքներ, աշխատանքի այնպիսի մեթոդներ, որ կարծում եմ դրանք օգտագործելով կամ դրանք գործադրելով ես հնարավորություն կունենամ եւ այսպես այդպիսի նաեւ օրենսդրական լիազորություններից օգտվելով պաշտոնավարել մինչեւ ժամկետի ավարտը ընտրվելու դեպքում։ Ինչ վերաբերվում է հանրապետական կուսակցության կոմիտեի ներկայացված լինելուն, ինձ առաջադրել է, այո, խորհրդարանում քաղաքական մեծամասնություն կազմող թիմը, բայց դա որևէ նշանակություն չի կարող ունենալ։ Մարդու իրավունքների պաշտպանը պաշտպանված է այնքան ուժեղ սահմանադրական երաշխիքներով, օրենսդրական երաշխիքներով, որ այդտեղ աշխատանքի ճիշտ սկզբունքներ որդեգրելու դեպքում բոլոր խնդիրները կամ բարդությունները, մարտահրավերները հաղթահարելի են։ Առավելևս ուզում եմ այստեղ հատուկ ընդգծել, որ այստեղ կարևորում եմ նաև իմ սկզբունքները բարոյական, որովհետև ես իմ բոլոր աշխատանքներում մշտապես աշխատել եմ անել միջև վերջ, գնալ միջև վերջ, որքան էլ բարդություններ լինեն, փորձել գտնել դրանց լուծման ուղիները։ Եվ համաձայն չեմ ձեր այն դիտարկմանը, թե արդարադատության փոխնախարարը, այսպես ասած, իշխանության ներկայացուցիչ եւ այլն, ամբողջ աշխարհում է ընդունված պրակտիկա, երբ գործադիր իշխանության մարմինների ներկայացուցիչներն աշխատում պաշտպաններ եւ այլն։ Բայց այստեղ ուզում եմ մի հանգամանք կարևորել։ Արդարադատության նախարարությունում ես իրականացրել եմ բացառապես մասնագիտական աշխատանք։ Ունեցել եմ ինքնուրույնության բավարար աստիճան, որպեսզի այն բոլոր հարցերը, որ ներկայացնում եմ, փորձեմ անմիջական ղեկավարել եւ հասնել դրանց լուծմանը, այնպես որ այստեղ նույնպես ես խնդիր չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Համաձայն եմ ձեզ հետ։ Գիտեք ինչ, վերաբերում է սկզբունքայնության, անկեղծ ասած ես չեմ կարծում, որ նախկին երեք օմբուդսմենները անսկզբունքային մարդիկ են եղել, պարզապես տեղի ունեցավ այն իրենցից յուրաքանչյուրի հետ, ինչ տեղի ունեցավ։ Երկրորդ, դուք ասում եք, որ դուք ներկայացրել եք այնպիսի մոտեցումներ եւ չափորոշիչներ, ինչը հնարավորություն կտա այսպես ձևակերպենք խուսափել նախորդների ճակատագրից։ Դա դրանից մենք կարող ենք հասկանալ, որ դուք աշխատելու եք առանձնապես չքննադատ իշխանություններին կամ պետական այս կամ այն կառույցին, եթե դրա անհրաժեշտությունը կա, որպեսզի չհայտնվեք, այսպես ասենք, թիրախային ցուցակում։ Առաջինը, ես երբևէ չասացի, որ նախկին օմբուդսմենները չեն եղել անսկզբունք։ Բոլորը սկզբունքային մարդիկ են, բոլորին շատ լավ ճանաչում եմ։ Առաջին երկուսի հետ աշխատել եմ, նրանց ղեկավարությամբ պարոն Անդրեասյանի հետ համագործակցել եմ Երևանի պետական համալսարանում, երբ նա նաև դասավանդում էր։ Ինչ վերաբերվում է իմ սկզբունքներին եւ աշխատանքի բարդությանը եւ այնպիսի չափանիշներին, ես ինքս հիմա փոխնախարար եմ, Տիկին Զորաբյան, եւ դուք եթե նայեք հրապարակված բազմաթիվ իմ ելույթներ եւ այլն, որտեղ ես հրապարակային քննադատում եմ եւ օրենսդրական բոլոր կարգավորումները եւ այլն, առավելևս եթե ես ներկայացնեմ այն ինստիտուտը, որը լիարժեք պաշտպանված է սահմանադրությամբ եւ օրենքներով, բնականաբար այդտեղ հնարավորություն կունենամ
լիարժեք գործադրելու լիազորությունները եւ որևէ անգամ իմ ելույթում էլ նշեցի չի կարող լինել հանդուրժողական վերաբերմունք կամ երկակի ստանդարտներով վերաբերմունք։ Շնորհակալ եմ։ Ռան Բագրատյան։